Անցես։ Ինչո՞ւ կարող բարգեմ։ Մի բարգեր, վեր կաց քայլիր, բժիշկը չասած անընդհատ մի բարգեր։ Չէ, չեմ ասում։ Ինչո՞ւ կարող բարգեմ։ Սյուտս նեղվում է սենյակում։ Ավելի լավ ամեն ինչ արագ-արագ լինի, գոնե մնամ ինչ անում։ Գոնե մնամ քանի տարի են տալու։ Այդպես չեղավ։ Ինչի՞։ Մենք անցնելու ենք։ Հիմա մարդ այդ վախենալու չի։ Ուղղակի թող արագ-արագ լինի այդ հարցակնությունը, որ ամեն ինչ պարզ լինի։ Վաղը քո առաջի հարցակնությունն է, բժիշկը թույլ ա տվել։ Հա՞։ Այնպես որ հիմա հավաքվիր, մենք պետք է երկար ու մանրամասն խոսենք այդ հարցակնության մասին։ Հասկացար։ Ամբողջովին լիքան մտքիցս դուրս չի գալի։ Միշտ իրեն մասին եմ մտածում։ Իրեն գցել եք ամուրջից։ Եվ տեսարանն է միշտ պատկերացնում։ Ես ոնց եմ ապրելու այդ մեղքի զգացումով։ Մաման արգոտ աշկերս բացելու ու մենակ իրեն մասին մտածում։ Ես բոլորին միշտ ցավ եմ պատճառել, միշտ կործանել եմ։ Ես ոչ մի բան չեմ արել, ոչ մի բան։ Ես այն մարդը չեմ, որ սենց բան իմանամ ու կուլտամ։ Դուք երեկ եք իմացել, որ նա ձեր տղան չի, չէ՞։ Բայց եթե դուք ժամանակին տիրություն արեիք նրան, հիմա նա կալանավայրում չէր լինի։ Գիտեք, ես շատ ցավում եմ, որ միայն հիմա եմ իմացել ճշմարտությունը, ու շատ ցավում եմ, որ հնարավորություն չեմ ունեցել նրան կարգին դաստիարակելու։ Թող ձեզ չթվա, որ ես չեմ փորձել։ Փորձել եմ, շատ եմ փորձել, հազար խնդիրներից եմ Սաշին ազատել, էլի գնում էր, էլի խաղում էր, ամբողջ քաղաքը ինձ ճանաչում է, հազար անգեր բարեկամ ծանոթ կա, կազինոների բոլոր տերերին մեկ առ մեկ զգուշացրել եմ, չթողնեք ոտ դնի կազինո, բայց էլի գնում էր, էլի գնում էր, էլի խաղում էր։ Գիտես ինչ, Ավետ, ախր նայած որ կողմից ես նայում, եթե նրա առաջին պարտքը փակող չլիներ, էլ չէր խաղա, հա, ու խաղադրույքներն էլ չէր համարձակվի մեծացնել, Ավետ, հավատա, գուցե նա իմ գործը չի, բայց սիրտս շատ է ցավում, ես չէի ուզենա իմ եղբորդը այն գտնել այսքան տարի հետո ու այս վիճակում։ Հիմա, Ավետ, արդեն կարևոր էլ չգիտես, թե ում արյունն է հոսում նրա երակներում, կարևորը մարդն է, տղա երեխա է, 19 տարեկան, այսինքն դեռ ուշ չի փրկելու համար, հասկանում ես։ Այո, փրկելու, ես չեմ չափազանցնում։ Թող ձեզ չթվա, որ չեմ սիրում, սիրում եմ, շատ եմ սիրում, մի անգամից որոշել է բաժանմունք գնալ, բայց հետո մտածեցի, որ ավելի ճիշտ կլինի ձեզ հետ խոսեմ սկզբից։ Դնայիք, որ ինչ անեիք։ Ոչ եմ թողերով, որ նստի է։ Իսկ ով պետք է պատասխան դա իր արարքների համար։ Այդ ուզում եմ ասել, ընկերոջը բռնել են, ինքն էլ փախ չի կամ գնաս ազատ ես, հա, ինքն էլ իմանա, որ իրան ամեն անգամ այդպես կազատ են, կփրկեն, այդպես չի լինի, այդպես են արել, որ այսպես է եղել։
թող մենք նստին։ Ավետ, հավատում եմ, որ սիրում ես, բայց սիրել է այդպես չի, թող նստի, ինչի ոչ, թե ես թվում ես նան այդ տեղը չեմ կարող անել, կարող եմ, քեզնից ավելի լավ կարող եմ, բայց պետք չի, հարկավոր չի, ես թույլ չեմ տա, ինքը պիտի կարողանա պատասխան տալ իր արարքների համար, Ավետ, դու գներես, որ դու եմ խոսում, ոչինչ չգիտես, ոչին մասին, ոչ եղբորս մասին, այն ամեն ինչի մասին ինչ-որ մեր գլխով անցել է, հասկանում չէ, ես 19 տարեկան եղբայրը եմ կորցրել, գիտեի, լավ գիտեի Արամին, ահա, ավելի լավ, որեմ պետք է հասկանաս, թե ինչ եմ կորցրել, ու ինչ եմ գտել, ու հիմա ես գիտես ինչ եմ ուզում, ես ուզում եմ, որ իս հասարակությանը մարդ վերադարձնեմ, հասկանում ես, այդ մարդում վերադարձնեմ ես իսկական ճշմարիտ կյանքին, Ավետ, ես ամեն ինչի մեղավորը Զարուհին, ախր ես չգիտեի, չէի պատկերացնում, որ նա հղի է, հիմա դրա մասին խոսելու իմաստ չկա, ավել չխոսենք, հիմա ինձ միայն մի բան է անենք ստացնում, Ալեքսանդրի ճակատագիրը, ինձ է, ուրախ եմ, ուրեմն ես ամեն ինչ կանեմ, բայց ոչ այն, ինչը կհակասի իմ սկզբունքներին, ու խնդրում եմ այդ հարցում ինձ չխանգարես, իմ մեծացրած տղան է, իմ սիրտն էլ է ցավում, բայց սիրտս ցավում է, գիտես նաև ինչի համար, ինչի համար, որ այսքան ժամանակ խապված եմ եղել, մտածում էի տղա ունեմ, չնայած Սաշի վրա հույս չեմ դրել, բայց դեռ մտածում էի տղա, մի վարկյանի մեջ, ամեն ինչը ծրկվեցի, կարծում եմ դու սխալվում ես, նրա վրա կարելի է հույս դնել, ես նրա այդ ընդամենը մի քանի անգամ շփվել, խոսել, հավատարվել, ես քեզանից լավ գիտեմ, թե ինչեր է արել, Ալեքսանդրը, հատուկ հետաքրքրվել եմ, բայց նրա վրա կարելի է հույս դնել, հնարավոր չի, որ նա ոչինչ չունենա Արամից, Բարև լույս, բարև լույսինը, լույսն են առաջ ինձ բարևում էր, ինձ էլ, այսինքն, կատակ եմ անում, չենք ուշանում, չես որ դաշ չկա, բա ինչի ես չեք ասել, որ չկա, Աննայի հետ էլ էին որ խոսում, ոչ մի բան չասել, ես եմ խնդրել, որ Աննայի ինչ ասի, ինչի, կարոտ եմ ես ուզում տեսնում, դե ցտեսություն, սպասի ուր, Վարզը, քո մոտ միշտ ամեն ինչ շատ հեշտ է ստացվում։